Քանի որ երեկ երեկոյան եւ այսօր ամբողջ օրը եւս ինձ բազմաթիվ քաղաքացիներ են դիմել Արսեն Թորոսյանի եւ ՔՊ-ական պատգամավորների սյունյաց ողջույններ փոխանցելու խնդրանքով, կատարում եմ իրենց խնդրանքը։ Կողմնակից եմ, որ իշխանությունները երկնքից իջնեն ու հողի վրա գնահատեն իրենց եղած չեղածը։ ՔՊ-ական երեսփոխանները շատ հետաքրքիր խոսելու թեմա են բացել։ Պողոսի նախկին հարեւան Թունյան Բաբկենը պարապ չի նստել։ Հաշվել է, որ ընդդիմադիր պատգամավորները 4 տարում ստացել են ընդհանուր 1.5 միլիարդ դրամ աշխատավարձ ու հարց է տալիս լրագրողներին. հարկատուները մեր ընդդիմությանը ինչի՞ համար են վճարել այդքան գումար։ Ինչ օգտակար բան են արել։ Ասում է, մեր աշխատավարձը արդարացված է, ընդդիմությանը ոչ։ Բաբկեն Թունյանը Նիկոլից լավ սովորել է դեմագոգիան, բայց դերասանի վարպետությունը այնքան էլ չէ։ Վստահ եք, որ թեման ձեր շահերից է բխում։ ՔՊ-ական պատգամավորները կրկնակի շատ են ընդդիմությունից, այսինքն ստացել են 3 միլիարդ դրամից ավելի աշխատավարձ։ Ոչ ընդդիմադիրների, ոչ իշխանականների աշխատավարձը ՔՊ-ն իր գրպանից, իր թալանածից, անիֆի փողերից չի վճարում, ոչ էլ ասֆալտի ատկատներից, վճարում է Հայաստանի Հանրապետության հպարտ հարկատուն։